Բարի ողջուն հարգելի հայրենակիցներ, այսօր Բաց TV եթերում խոսելու եմ այս վերջի շրջանում ավելի մեծ թափ առած եւ լայն տարածում գտած հայտարարությունների հայատյաց հայտարարությունների, հակահայկական հայտարարությունների, հայ-ռուսական հարաբերությունների եւ Հայաստանի վերաբերող մի շարք հույժ կարևոր խնդիրների եւ հարցերի մասին։ Սկսենք աղմկահարույցից եւ ամենահրատապից, ես ուզում եմ բառացի մեջ բերել, եթե չեմ սխալվում, որտեւ ինձ խորը հետաքրքրություն չի առաջացնում տվյալ անձի ով լինելը, Էդուարդ Աղաջանյանը, որը հանդիսանում է վարչապետի, ոնց հասկացա, աշխատակազմի ղեկավարը, թե խմբակցության ղեկավարը, ինչևից է Չեմ հետաքրքրվում, որտեվ չեմ ընդունում առհասարակ իրենց գործունեությունը ու չեմ ընդունել նոյեմբերի 9-ից հետո։ Ուրեմն Էդուարդ Աղաջանյանը ասում է. Հայաստանի պետական շահերից է բխում Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Տեսեք ինչպիսի սարկազմ ու ապաթիա սեփական երկրի եւ սեփական ժողովրդի կարծիքի նկատմամբ։ Այս պոպուլիզմը, որ առաջ է եկել, Սրա մեղավորը նաև ինչ-որ չափով մենք ենք և շատերն են, ովքեր որ լռել են ու ոչինչ չեն ասել այս քաղաքական դիակներին։ Ինչ է նշանակում Հայաստանի պետական շահերից է բխում Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Հայաստանի պետական որ շահից է բխում Թուրքիայի հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Այն շահից, որ Թուրքիան երազում է Հայաստանը հայաթափել եւ թալիաթի իրազանքի կատարածել, Հայաստանը տեսնել առանց հայերի եւ թանգարանային նմուշի մեկ հայ, որպես այսպես ասած հույժ պահել թանգարանում, թե այն Հայաստանը, որի մասին Թուրքիան երազելով զինեց ընդհուպ մինչև մի շարք արգելված զինատեսակներով զինեց պատերազմի ժամանակ Ադրբեջանի չակերտյալ, կրկնում եմ չակերտյալ, արեստացին եւ պոռնկածին հանրապետությանը, որովհետեւ այնտեղի յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր ապրող, ով որ բնակվում է Ադրբեջանում, խորը հաշվով, մեծ հաշվով, հակահայ, էությամբ իրենց արնախում վիժվածք մարդիկ են, հասարակության բոլոր շերտերը այդպիսինն են, իմ ընկալմամբ ու իմ համոզմամբ ու նաև հայ ժողովրդի ընկալմամբ։ Թե այն Թուրքիայի, որը որ սպառնում է Հայաստանին, հանակ կատակ չունի, թե չավելի վատ կլինի իր համար։ Այսինքն մեզ համար, թե այն Թուրքիային, որը ժխտում է ցեղասպանությունը, ո՞րն է պետական շահը, պարոն Աղաջան, մատ ինձ ասեք տեսնեմ։ Թե այն Թուրքիայի, որ ասում է, որ եկեք նստենք պատմաբաններին բերենք եւ սկսենք կլոր սեղանի շուրջ քննարկել ցեղասպանության լինել-չլինելու հարցը։ Ցեղասպանության լինել-չլինելու հարցը քննարկման ենթարկա չէ։ Ցավոք սատի ցեղասպանությունը իցավս մեզ եղել է եւ դա քննարկման ենթարկա չէ։ Դա որևիցե կերպ խոսելու եւ արծարծելու ինչ որ ձեր այսպես կոչված չակերտյալ պատմաբանների կողմից կլոր սեղանի շուրջ նստելու ենթակա չէ։ Ուզեք թե չուզեք դուք մի օր առերեսվելու եք ու ընդունելու եք ու վճարելու եք նաեւ ռազմատուգանք, վերադարձնելու եք նաեւ այդ հողերը, որը որ պատմականորեն եւ եղել են կան ու կլինեն հայերինը։ Հիմա հարց եմ տալի, լավ, այսքան թրքապաշտ լինել, այսքան թրքաբարո լինել ու ասել Հայաստանի պետական շահերից է բխում Թուրքիայի դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Ինչ շահերի մասին է։ Թուրքիան այսօր հացին կակա է ասում, Թուրքիայում այսօր հացի հերթ է։ Շաքարը, հացը, առաջին հայության մթերքները թանկացել են քառակի 5-ակի անգամ։ Թուրքիան կործանվող չակերտյալ կայսրությունների մեջ է մտնում, ինքը իրան միապետական, կայսերական Էրդողանը այդպես Աբդուլ Համիդի եւ կայսերական Սուլթան Սուլեյմանի այդ բաների տակ էյֆորիայի տակ է։ Թուրքիան պետք է կործանել։ Այ Հայաստանի պետական շահերից է բխում կործանել Թուրքիան ամեն կերպ, թե դիվանագիտական հարթակում, թե մարզական, թե մշակութային, թե մի շարք այլ հարթակներում, ընդհանուր մինչև ռազմական ոչնչացում։ Ադրբեջանը նույնպես պետք է կործանել։ Եթե մարդիկ կան, որ չեն գիտակցում, չեն հասկանում պահի լրջությունը, եթե մարդիկ կան, որ հայոյանքների լեզվով, մեկը մի բան ասված սկսում են ամենավերջի հայոյանքը տալ ու քֆուներով են խոսում, տվյալ գիտակից մարդու հետ, այդ մարդկանց հիասթափեցնում եմ, Թուրքիա չեք կարող այդ լեզվով խոսեք, կբռնեն կգյուլեն։
Ինչ լեզվով ո՞րն է այդ պետական շահը, դա պետական շահ չէ, դա հայկական, ոչ հայանպաստ եւ հայատյաց շահ է ձեզ համար։ Եվ վերջի վերջո, լավ ինչքան կարելի է հանդուրժել այս ցինիզմը, այս պոպուլիզմը։ Բրյուսելում Շարլ Միշելի հետ հանդիպման ժամանակ Եվրազանժողովի ղեկավարի Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ համաձայնության են եկել 1 րոպե, ուզում եմ բառացի։ Համաձայնության են եկել Իլհամ Ալիևի հետ երկաթ գծերը բացելու, երկաթ ուղիները եւ երկաթ գծերը ապաշրջապակելու բացելու մասով։ Այսինքն ինչա սպասվում, այդ ապաշրջափակումը, ապաբլոկացումը, այնա սպասվում, որ պետք է, ասում դուք կարաք Իրանց տարածքով գնաք Ռուսաստան, Իրան, ինչպես ժամանակին Փաշինյանն էր ասում, կնստեք, ուտեք սևիկրա, խմեք թրմուղի, հենց այս պահով էր երևի թե ասում։ Սա ողբերգություն է, պարոն Փաշինյան։ Սա ողբերգություն է, ինչ որ դուք անում եք, ինչ որ անում է ձեր թիմը, սա ողբերգություն է, որ մի հայն է, որ մի թասիբով նամուսով հայն է, ես չեմ խոսում ազգային տականքի մասին, որ պետք է իրան թույլ տա գործարար կապերի միջոցով, ինչ որ երկաթ գծեր, երկաթուղային այդ ճանապարհով գնալ եւ ինչ որ գործարքներ իրականացնել Ադրբեջանի տարածքով կամ Ադրբեջանի ներսում։ Որ մի հայը պետք է այդպիսի քայլի գնա։ Խոսքս իրական իսկական հայի մասին է։ Հաջորդը ասացի, որ երկաթուղու վերագործարկման պայմանավորվածությունը վերահաստատել են ռազմագերիների եւ նոյեմբերի 9-ի բաների դրույթների մասին։ Տեսեք, նոյեմբերի 9-ի այսպես ասած տխրահարչակ ոչ պայմանագիրը, դա պայմանագիր չի, որտեվ այդ պայմանագիրը ոչ հանրային հասարակական հանրային լսարանի, ոչ հասարակական շարժումների, ոչ ազգային ժողովի, խոսքս նաև փոքրամասնության մասին եւ ընդդիմության կարծիքի մասին այս դեպքում։ Եվ ոչ էլ հայ ժողովրդի շահերից է բխել այդ պայմանագիրը կնքելը։ Հիմա կնքեպրծել են, չակերծել այդ պայմանագիրը, ինձ համար որպես իրավաբանի, այդպես է չհասկացա, թե մի պայմանագրի կետեր չեն կատարվում։ Որն է այդ պայմանագրի հեռանկարը։ Պետք է բոլորի դիմաց վերադարձվեին գերիներին, պետք է մնային իրենց կանգնած դիրքերում եւ ցանկացած, կրկնում եմ, ցանկացած ագրեսիայի պարագայում կողմերը պետք է կրեին պատասխանատվություն, ել չեմ ասում բոլոր այն խոշտանգումների եւ վանդալային այդ մարդակեր, այդ վայրի ցեղերի են վերաբերմունքը, որ ցուցաբերվել են հայ զինվորի եւ հայ ռազմագերու նկատմամբ հայ արցախցի մեր բարեկամ մեր միասնական ամբողջական ժողովրդի նկատմամբ խոսքը եւ մանուկներին եւ տարեց ծերունիներին եւ չգիտեմ տատիկներին, պապիկներին, թե ինչպես են ականջները կտրել, խոշտանգել, խարազաննել, կտանքների ենթարկել, թե ինչպես են մորթել եւ մորթազերծ արել։ Ահա այս է պայմանագրի, այսպես ասած, չակերծալ այս երրակողմ պայմանագրի տխրահարչակ դրույթների չակերծալ ամբողջական պատկերը։ Ինչ պայմանագրի մասին է խոսքը։ Ադրբեջանը չվերադարձրեց բոլորի դիմաց գերին, նրանց անվանեց ահաբեկիչներ, այդ պոռնիկի վիժվածքի ծնունդ Ալիևը, որը արժանի է միայն Հագայի ռազմական հանցագործություն դատանի առջև կանգնելու եւ գնդակահարության, իր պոռնիկ կնոջ հետ։ Ներեցեք այս բառիս համար, չնայած Ավետիք Իսահակյանը լավ էր ասում, այսպիսի դեպքերում փողը պոռնիկին կույս է դարձնում, փող ունեն, դարձել են կուսական պոռնիկներ։ Եվ այս պարագայում տարածքները Հայաստանի սուվերեն պետական, կրկնում եմ, սուվերեն տարածքների վրա պետական սահմանագծից այս կողմ են անցել եւ խոսում են ինչ որ խաղաղության դարաշրջանի մասին։ Չի եղել Ադրբեջանի հետ մենք չենք ունեցել ինչ որ սահման եւ սահմանազատում։ Եղել է սովետական միություն, սովետական կայսրություն, այն ժամանակ էլ վարչակցական միավորներ։ Հայաստանը, ինչպես նաեւ մի շարք 14 պետություն մտել են սովետական միության կազմի մեջ։ 1920 թվականի եթե ուզում եք բաժանեք, ըստ պատմաբանների եւ ըստ մեծարգո, եթե չեմ սխալվում, Աշոտ Մելքոնյանն էր, որ ասեց մեր պատմաբան, որին որ հարգում եմ եւ որը որ պետք է այսօր լիներ կառավարություն եւ պետք է այսօր մի շարք պետական հույժ կարևոր հարցեր հենց իր հետ խորհրդակցելով քննարկեին 1920 թվականի քարտեզով, որտեղ որ Հայաստանի սահմաններով, այո, դուք պետք է մեզ շատ բաներ դեռ տաք, ընդհուպ մինչև Կիրովա Բաթասիկը Գանձան։ Եվ
Դու գանջա եք ասում, բայց գանջա չկա, դա գանձան է։ Մաքուր հին հայկական հող։ Հիմա հարց եմ տալի, ինչ պայմանավորվածության եւ պայմանների մասին է խոսքը գնում։ Չկա պայմանավորություն, չկա պայմաններ եւ չկա պայմանագիր։ Այդ պայմանագիրը պետք է չարաբաստիկ ճանաչվի առ ոչինչ, անվավեր եւ իհարկե չպետք է կնքվի որևիցե կերպ խաղաղության պայմանագիր։ Այ հիմա ես կոչ եմ անում իմ բոլոր այն հայրենակիցներին, ովքեր կցանկանից այդ կապ հաստատել։ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց նաև պետք է հավաքներ իրականացնենք։ Պահանջենք, որ այն բարեկամությունը, որի մենք Ռուսաստանի հետ ունեցել ենք դարավոր, ես ասում եմ, այնքան վատությունը ռուսը մեզ արել, ռուս ժողովուրդը չէ, ռուս ցարական Ռուսաստանը, պրոլետարիստական Ռուսաստանը, սովետական միությունը խոսքը Լենինի, Ստալինի մասին է։ Ինչու՞ չէ նաև այն ռուսական հակահայկական գործիչները, որոնք այսօր հաչում են։ Շևչենկո, Կարաչենկո այդ պոռնկասիները, որոնց հերը պետք է դրանց պետք է ընդհանրապես չթողնել մտնել Հայաստան։ Ես չգիտեմ, ճանաչվել են persona non grata թե ոչ, բայց դրանց պետք է հերը անիծվի։ Եվ հենց նույն Սալավյովն է ասում, որ Ռուսաստանը Հայաստանին շատ հարվածներ է հասցրել, սա փաստ է։ Եվ այսօր է լինելով դաշնակից բարեկամ երկիր մեզ, Ռուսաստանի Դաշնության վերաբերմունքը անհասկանալի չի, անհասկանալի է եւ անընդունելի է։ Ինչ է նշանակում Ռուսաստանի վերաբերմունքը Թուրքիայի հետ, այն սիրախաղը, որ սկսել է Թուրքիայի հետ, տեսնելով հակաթուրքական են ագրեսիան նաև հենց իր սեփական տարածքների մասին, որտեղ Գորջ գայլերի ղեկավարը Էրդողանին նվիրեց Ռուսաստանի տարածքները Սիբիրի ամբողջ շրջանով, Ալտայսկի կրայով եւ մի շարք այլ շրջաններով, Լաձի Կավկազով բանով քարտեզը Ռեջեփ Թայիպ այդ վիժված Էրդողանի եւ ասես տեսեք սա ապագա Թուրքիայի քարտեզն է։ Լավ, այսքան իմբիցիլ, այսքան տգետ, այսքան քաղաքական ստահակներ, այսքան քաղաքական դիակներ, այսքան հակահայկական ու հայատյաց մարդիկ այս երկրում որտեղից սիրելի հայրենակիցներ։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը պետք է Ռուսաստանի առջև դնի մի հատ պահանջ։ Չասեք հակառուսական հայտարարություն ես անում։ Ես հակառուսական եւ հակաամերիկյան հայտարարությունը չեմ անում։ Ես անում պրո-հայկական հայտարարություն։ Ես ոչ պրո-ռուսական եմ, ոչ պրո-հայկական, պրո-ամերիկյան եմ։ Ես պրո-հայկական եմ։ Իմ շահը դա Հայաստանի Հանրապետության պետական ազգային շահն է։ Եվ այդ ինստիտուտների, ազգային ինստիտուտների պահպանումն է։ Սրանից այն կողմ ես այլ շահ չեմ հետապնդում։ Ովքեր ինձ ճանաչում են, այնքան անուն կպցնեն, այնքան պոզ ու պոչ կպցնեն, ինձ սաղ ինձ գիտեն, ճանաչում են, թե ինչ մարդ եմ եղել ես, ինչ գործունեություն եմ ծավալել ես։ Հայ-ռուսական հարաբերությունները պետք է պարզեցում մտցվի, պետք է ռուսներից պահանջենք։ Եկել են մտել են Հայաստան սուվերեն տարածք։ Մի կողմից են Սև լճի կողմից են գալի, այս կողմից մտել են Սյունիք։ Եվ պահանջում են Զանգեզուրի միջանցք, որը չի կարող լինել։ Բացառված բան է միջանցք լինելը։ Բացառված է ուղղակի։ Նախ ես Սյունեցիների թասիբի ցավը տանեն, Սյունեցիների թասիբին մեռնեն։ Սյունեցին այնքան հզոր հուշկու ժողովուրդ է, այդ նժդեյան գաղափարներով օծված ժողովուրդը, որ կարա մրթներին, դնչներին հագցնի։ Լավ, ես ուզում եմ հասկանամ, այսքանից հետո էլ դավաճանությունը, լավ ոնց կարելի է հայտ, դուք տեսել եք ադրբեջանական մի որևիցե գործիչ, խնդրում եմ բերեք մեկ որևիցե, դաժե անգամ ընդդիմադիր գործ չի, որը որ հայտարարել է Ադրբեջանի շահերից է բխում Հայաստանի հետ բարեկամություն։ Չկա, չեք գտնի այդպիսի գործիչ։ Չեք գտնի ուղղակի։ Սա է իրականությունը մեր եւ Ադրբեջանի եւ այստեղ ադրբեջանահպատակ ու թուրքահպատակ մի շարք բաշի բոզուկների։ Հիմա ինչ է նշանակում։ Մենք պետք է ասում խաղաղության դիմաց դուք կարող եք այդ հա բիզնեսով զբաղվել, ապա շրջափակում Հայաստանին կտա միլիոնավոր դոլարների հոսք, ինչի գնով։ Ինչի գնով, ինչ կորուստների գնով, պետականությունը կորցնելու գնով, ազգային արժեքները կորցնելու գնով, որ մտնեն Սյունիք Հայաստանը ստեղ էլ եկեղեցիները քանդեն, պղծեն, ջարդեն մշակութային, կոտրեն մշակութային կոթողներն ու հուշարձանները, հա? Մշակութային վանդալիզմի եւ նաեւ մորթի ենթարկեն մարդկանց, դուք չեք տեսնում իրականությունը, դուք չեք տեսնում, որ կրկնվում է Շուշվա 18-20 թվականի ջարդերը, պետք է կրկել են նաեւ Սումգայիցյան ջարդերը, Մարաղայի ջարդերը, թուրք թե ադրբեջանցի կապ չունի, դրանք իրենց մեկ ժողովուրդ են անվանում այդ պոռնիկները։ Ինչի գնով եք ուզում ես, այս ինչ եք անում դուք լավ, յո երթակ սենց։ Դարձյալ իջեցի Հենրիխ Սենկևիչի հանրահարչակ յո երթաս այդ աշխարհահարչակ
վիրտուոզ վեպը ստեղծագործությունը, ուր է կեթում այսպես, լավ ժողովուրդ։ Լավ, ինչքան կարելի է այս ամեն ինչը հանդուրժել, ինչքան կարելի է, ես Նիկոլ Փաշինյանն եմ հիմա հարց ուղում, ինչքան կարելի է այսքան ձեր կուսակցությունում եւ ձեր ինչքան կարելի է այսքան թրքահպատակ ու թրքահաճո հայտարարություններ իրականացնելու, կատել որ դուք եք անում եւ նաեւ ձեր թիմն անում։ Ինչքան սա ամոթ է։ Ես ուղղակի կուլտ կոռեկտությունից ելնելով եւ ընդհանրապես իմ տեսակը, ես չեմ ուզում այլ հայախառն բարել ասեմ, որովհետեւ դա իմը չէ, ես չեմ ընդունում, բայց ինչքան կարելի է Թուրքի հեն էլ անիծած մերն էլ հետ, ինչքան կարելի է այս ամեն ինչը մոռանալ, անտեսել ազգայինը, պետականը, գաղափարականը, մարդկային վեհամաքուր եւ մաքրամաքուր արժեքները, համբավաբարո արժեքները։ Մոնթեի մասին էինք խոսում, նոյեմբերի 25-ին Մոնթեի ծնունդն էր։ Ես գնացել եմ, մի հատ վենոկ եմ տեսել ծաղկե Ադրբեջանի բանի պաշտպանության նախարարի կողմից Հայաստանի։ Մի հատ խայտարակ վենոկ, ոչ երագույն էր վրան։ Ես խոսքս ժամը 1-ի 2-ի կոմերն էր։ Ես այդ տեսանյութը եւ նկարներն ունեմ։ Դուք տեսնում եք այս մոտեցումը, ընդհանրապես ես գիտեք ինչ եմ նկատել։ Մեր կառավարությունում եւ առհասարակ այս վերջի շրջանում արդեն այն խորը հաշվով է, այսպես ասած, իշխող ուժի չակերտյալ ներկայացուցիչները ոչ խոսում են Մոնթեից։ Դուք լսել եք մի օր, որ ասեն պետք է ազատագրենք Արցախի տարածքները։ Նիկոլ Փաշինյանն ոչ Նիկոլ Փաշինյանն է ասել։ Ոչ ոք չի ասել այդ գործող իշխանությունից, որ պետք է տարածքները ազատագրենք, պետք է համախմբվենք, բրուս լինենք եւ դարձել եթե հակնի ստեղծենք, չգիտեմ, Արցախ կոմիտե։ Ղարաբաղ բառը չեմ ուզում ասեմ։ Ստեղծենք Արցախ կոմիտե։ Լսել եք, չեք լսել։ Լսել եք, որ մեկը ասի, որ դրանք այդ հողերը պետք է ազատագրել օր առաջ վարկ, ես չեմ լսել, խնդրում եմ բերեք դրեք առաջս։ Չկան, եթե անգամ ասվել են, ապա ձևի համար։ Հիմա հաջորդը Լևոն Հայրապետյանի մասին, Արցախի բարերար, բարեգործ, Լևոն Հայրապետյանի, ով որ իր կյանքը նվիրեց Արցախահայությանը, հայ ժողովրդին եւ հայոց պետականությանը։ Լևոն Գուրգենի Հայրապետյանը, ինչպես գիտեք, Գարեգին Նժդեի քրոջ թոռն է եղել։ Աստված լույս իջեցնի հոգու եւ հողի հոգին լույսերով։ Լևոն Հայրապետյանը իրականացրեց 700 զույգի պսակադրություն Շուշիի Սուրբ Ղազանչեցոնց եկեղեցում, որը հիմա ուզում են Ղազանչեն ասում այդ պոռնկացինները եւ ասում են դա մերն է, եւ այդ գեղեցիկ այդ Շուշվա այդ գեղեցիկ այդ հարսու փեսա այդ նկարները կան համացանցում տեսարանը, որ այսպես բարձունքից այնքան գեղեցիկ է, կարծես թե զարդարային պաճուճեին ամբողջ այդ Շուշվա Բերթը եւ Բերթա քաղաքը։ Լևոն Հայրապետյանը $100 միլիոն ներդրում կատարեց Արցախում։ Պայքարել եմ անձամբ ես այստեղ անշահախնդրել իր համար։ Մեկ ու մեկը այն ժամանակ, որ Լևոն Հայրապետյանը կնքում էր իր մահկանացու Մորդովիայի հանրապետության բանտում, այս իշխող իշխանության այս բանդիտական խունտան ՀՀԿ-ի մասին է խոսքը, այդ ՀՀԿ-ական բանդիտական խունտան, ոչ Սերժը Սարգսյան, այն մատ մեկը կար Հովիկ Աբրահամյան Մղչանցի։ Ասում է կարող է Սիմոնը չլներ Բարխուդարն ու Բալաբեկելներ բռներ են։ Այնքան լկտի ցինիկ ամբարո կեցվածքով հայտարարություն արեց Հովիկ Աբրահամյանը, որ քիչ է մնում մի բան սենց շպրտեիր երես, ասես չես ամաչում դու արա։ Դուք Լևոնի շվաքի տակ եք մանեք, այսպես ասած ժողովրդի լեզվով։ Ու ոչ Սերժ Սարգսյանը, դե Ռոբերտ Քոչյանը չերանի, որտեվ գիտեք, որ Լևոն Հայրապետյանը զարի քեզ $2000 տան գնա ապրի կշտացի էլի։ Ինքն էր ասում Ռոբերտին ասե։ Վիդեոները տեսանյութերը կան, կարող եք մտնել նայել։ Ու մեկը չասեց, որ այդ մարդը Ղարաբաղի Վահանն է, Հենասյունն է։ Այդ մարդը Ղարաբաղի ուժն է, Զորավիգն է, զորությունն է։ Այդ մարդը Ղարաբաղը, Արցախը կներեք, Արցախը դարձալ Ղարաբաղ, պետք է ընդհանրապես այս բառը հանենք Ղարաբաղ բառը։ Արցախը, Արցախյան աշխարհը շենացնողն ու պահողն է եղել։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Մահացավ խայտարակ պայմաններում, տանջավա հարեցի ռուսական բանտերում, ու Ռուսաստանի Դաշնությունից մինչև օրս ոչ մեկ պատասխան չի ստացել, պատասխանատվության չեն կանչվել Ռուսաստանի Դաշնության պատկան մարմինները քնչական կոմիտեն եւ Բասմանյան այդ դատարանն ու իր դատավորներով։ Մա չեն ասա վիժվածներ, ես ինչ արեցիք դուք մեր հերոսի գլխին։ Եվ իմիջայլոց Սերգեյ Լավրովի կողմից
արտգործ նախարարի կողմից Լևոն Հայրապետյանը ստացել է 2 ժողովրդի բարեկամության հուշամեդալ։ Թեքեմ այսպիսի բարեկամության վրա, որ պետքա Սիրախաղի մեջ մտնի Ռուսաստանը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ ու ասի մենք դաշնակից ենք եւ բարեկամ ենք։ Սա խայտարակություն է։ Լևոն Արցախի մասին մտածողների մասին եմ խոսում։ Մտածում էիք, այս մարդը որ մահացավ, մինչև մահանալ այս մարդու կողքին բոլորը գայիք համախմբեք, այսօր որ շատային հերոս գորալով տաշի տմբլ անելով մանեք գալ, 2 կոպեկ էլ փող են գցում դեռ առաջ։ Ամբարո սրիկ աներ։ Հիմա Հայաստանի բարեկամությունը պետք է լինի, եթե Հայաստանի պետական եւ ազգային շահերի մասին է խոսքը գնում, ապա Հայաստանի բարեկամությունը պետք է լինի հակաթուրքական լիգայի դաշինքի երկրների հետ։ Ինչպիսիք են Սաուդյան Արաբիան, Արաբական Միացյալ Էմիրությունները, Եգիպտոսը, Բուլղարիան, Կիպրոսը, Հունաստանը, Ֆրանսիան եւ մի շարք այլ երկրներ, որոնք միացել են հակաթուրքական դաշինքի։ Ահա այս երկրների հետ պետք է բարեկամության եւ Հայաստանի ազգային եւ պետական շահերից կբխի մեր այդ երկրների հետ բարեկամության ավելի սերտացումը եւ հաստատումը։ Սա է խնդիրը։ Հարգելի հայրենակիցներ, ադրբեջանական որևիցե ապրանք, որևիցե ինչ որ մթերք, որևիցե ինչ որ չգիտեմ, չոպ, նույնիսկ փոքրիկ քարի կտոր։ Եթե ապա շրջափակումից հետո ենթադրվելիք, ինչպես այս հակապետական իշխանություններն են ասում եւ ապազգային, պետք է մտնեն այստեղ առևտուր անեն, չգիտեմ, բենզին, չգիտեմ, այնտեղ ձուկա, մուկա, այդ ձկնասերները, խավիասերները, սև իգրա։ Ես թքեմ այնպիսի հայի վրա, այն չակերտյալ կներեք հայի վրա, ոչ թե հայի, այլ չակերտյալ հայի վրա, ով որ կեթա Ադրբեջանի հետ առևտրային կամ որևիցե այս կամ այն ոլորտում պայմանագիր կնքի եւ կսկսի համագործակցություն ու բարեկամություն անել։ Դա խայտարակություն ու խարան կլի այդ մարդու եւ այդ մարդու շարավիղի ընտանիքի մյուս անդամների 7 պորտ, ինչ 7 հազարավոր պորտ է թալու է։ 44 օրա պատերազմի տղաների ոսկորները դեռ հողի տակ, շատերինը անհետ կորածներինը, շատերը ովքեր որ չեն գտնվել, շատերը անհետ կորած են, շատերը գերի են, նրանք ովքեր որ նահատակվել, մարտիրոսվել են որպես դրախտի նարդոստեր, դեռ չեն գտնվել, նրանց մասունքները սրբասուրբ։ Նրանց սրբասուրբ մասունքները դեռ չեն գտնվել։ Եվ այսօր մեր ռազմագերիները եւ մեր ընկերները լինելով նաև Ադրբեջանում, տգիտություն եմ համարում Ալեն Սիմոնյանի կողմից այն հայտարարությունը, որ պետք է պարզել, եթե անգամ դասալիքություն է եղել եւ չգիտեմ ինչ պայմաններով ես պատկերացնում այդ տղայի հոգեվիճակը հիմա այնտեղ բանում, Բաքվի բանտերում, չպետք է այդպիսի հայտարարություն անեիք դուք, պարոն Սիմոնյան։ Դա պետք է լիներ խիստ հույժ գախնի մեր մեջ եւ չպետք է դա հրապարակվեր։ Կարող էին գալ ներքին կարգով լուծեք, սա ուզում ասեմ հրապարակման ենթակա հայտարարություն չի, այն հայտարարություն ինչ որ դուք անում եք։ Դա խայտարակություն է ձեր արած հայտարարությունը։ Ինչի համար եմ ասում, որովհետեւ այսօր մենք ունենք մի մարդ, որը Արման անունով մեր հերոս ընկերոջը, որը որ սպանել ադրբեջանցու, երբ որ պաշտպանել ազգային արժեքները եւ ազգային Հայի ազգային տեսակը հիմա գտնվում է Նուբարաշեն ՔԿՀ-ում, եթե չեմ սխալվում, իսկ նրանք իրենց Ռամիլ Սաֆարով կոչեցյալ վիժվածքին ինչ են արել։ Ազատագրել են եւ ոսկե, այսպես ասած, ճանապարհով են ընդունել, դեմը ոսկե են շախտվել Ռամիլ Սաֆարովին։ Իսկ մենք մեր հերոսին պահում ենք բանտում։ Ահա սա իրականությունը, հարգելի հայրենակիցներ։ Կացնահարած Գուրգեն Մարգարյանին կացնարած Ռամիլ Սաֆարովին դափնե տերևներով ոսկի են շախտվել եւ այլոտից հերոսի կոչումով են դիմավորել Ռամիլ Սաֆարովին։ Իսկ մենք մեր հերոսներին ինչ ենք անում։ Մենք մեր հերոս տղաներին ինչ ենք անում։ Ես կրկնում եմ, եթե անգամ գերի են ընկել, ինչ պայմաններով ես իրավունք չունեմ, ես ոչ դատավոր եմ, ոչ էլ քննիչ։ Չպետք է այդ ամեն ինչը բարձրաձանվել, որտեղ Ադրբեջանը այդ ամեն ինչից օգտվելով ավելի մեծ թափով է սկսում խարազանել ու ձախկանքների ենթարկել մեր տղաներին այնտեղ։ Չի կարելի, կա սուբարդինացիա, կա դրես կոդ, կա քաղաքական կոնյունկտուրա։
էթիկետ քաղաքական, որը չի կարելի ուղղակի անցնել։ Հարգելիներս։ Ինչու՞մն է հարցը։ Հարցը հետևյալն է, որ մեր այսօրվա իրականությունը պետք է պարզ ու հասկանալ լինի շատերիս համար։ Ադրբեջանական ցանկացած գործարքի հետ հերանեկարային, որ ասում են ապա բլոկացումից հետո էս կանենք, այն կանենք, ոչ ենք ասում ցանկացած ադրբեջանական գործարքի երկար ուղիների բացմանն ենք ոչ ասում։ Ապա բլոկացման ենք ոչ ասում։ Ոչ ենք ասում Թուրքիայի հետ բարեկամությանը։ Ոչ ենք ասում Ադրբեջանի հետ բարեկամությանը։ Ոչ ենք ասում ադրբեջանական ուժերին եւ այո ենք ասում հակադրբեջանական ուժերին։ Ոչ ենք ասում ցինիզմին, ոչ ենք ասում պոպուլիզմին, ոչ ենք ասում քաղաքական տգիտության եւ քաղաքական իմբիցիլ տականքներին։ Եվ միայն պետք է հիմա առաջարկս կոչս գործարար հայերինն է, սփյուռքի հայերին։ Այսօր իմ դեմ քաղաքական հետապնդումներ կան։ Իմ քաղաքական հայացքների, նախկին հայացքների համար, ներկա հայացքների համար այսօր իմ դեմ դատական մի շարք ատյաններով քաղաքական հետապնդումներ են գնում եւ ամենավերջի ձևով փորձում ինձ ցավ պատճառել, բայց հանձնվողների չեմ հանձնվելու։ Սա ասում եմ որպես հայ ժողովրդի զավակ։ Ես մի անգամ ցույցերից մեկի ժամանակ հայտարարություն է արել, այդ հայտարարությունը համացանցում կա, այսպես էր հնչում։ Ես որ տղա եմ, իմ ծնողը այս ազգն է, ես հիմա էլ եմ ասում։ Չերևս ժամանակին վաղ տարիքում զրկված լինելով հորից եւ մորից, այսօր իմ ծնողը այս ազգն է, գիտակից ազգն է, որը ինձ օրորոցային կարող է ասել եւ շատերին կարող է օրորոցային երգել ու ասել։ Իր մեր հերոսական երգերից մեկով արի իմ սոխակ։ Հասկանում եք, սա այն հերոսական մենք այսօր պետք է ազգի մեջ դաստիարակենք Նժդեյան, Գեորգ Չաուշյան, Զորավար Անդրանիկի Օզանյանի, Թաթուլ Կրպեյանի, Վիցե Այվազյանի, Մովսես Գորգիսյանի, Գեղազնիկ Միքայելյանի, Արայիկ Խանդոյանի, Ռոբերտ Աբաջյանի, Ադամ Սահակյանի, Ալբերտ Հովանիսյանի պես գաղափարակից հերոս հայորդիներ եւ նայիրյան էկ առյուծներ, ինչպես Սասնա Ծռեր դյուցազներգության մեջ էր ասվում։ Մայրեր եւ հայրեր, քույրեր եւ որդիներ։ Սա է մեր գերխնդիրը այսօր։ Ազգային գաղափարախոսություն, ինչի մասին ժամանակին խոսել է Կարեն Սերոպի Դեմիրճյանը, Կարեն Սերոպի Չլուսաուքի։ Եվ Վազգեն Սարգսյանն էր ասում։ Նա որ կմոռանա Արցախով կուրանա, Արցախով ձեռք կմեկնի Թուրքին, երիցս արժանի է միայն Աստծո ցասմանը եւ ժողովրդի դատաստանին։ Վազգեն Սարգսյանի խոսքերով էլ ուզում եմ ասեմ, հարգելի հայրենակիցներ, խաղաղությունը պետք է լինի ոչ թե քո թշնամու հետ իրենց պայմաններով, խաղաղությունը պետք է լինի մեր պայմաններով, ծնկի բերելով թշնամուն հանուն հայրենյաց պայքարի։ Ադրբեջանը պետք է ոչնչացնել եւ պետք է ոչնչացնել այն պարզ պատճառով, որտեղ նրանք ուզում են մեր ոչնչացումը։ Մահ թուրքերին եւ մահ ադրբեջանցիներին, ուրիշ ոչինչ չեմ կարող ավելացնել։ Ամենակարևորը իմ հայ ազգ, իմ հայ ժողովուրդ է։ Մնացեք խաղաղությամբ, սիրով լեցուն եւ մի հայոյեք։ Ու ամենակարևորը սիրեք միմյանց, հարգենք ձեր ազգային արժեքները եւ ազգային գաղափարները։ Մնացեք խաղաղությամբ, միշտ օր հանդիպում եւ բարին ձեզ։ Շնորհակալ եմ։